Դուք մատուցեք պատարագ։ Ես եմ որոշել։ Սովորաբար եկեղեցու հոգևոր հայրն է մատուցում։ Կապ չունի, առաջնորդը կարող է որոշել իր թեմի որևէ եկեղեցում մատուցել, երբ ուզենա։ Իսկ այստեղ առաջարկ եղել է ամեն դեպքում հոգևորական։ Այո, այո, ես որոշել եմ ինքս անելը, ոչ, ոչ, բոլորը համաձայն են եղել։ Զեղչել նաև կաթողիկոսի համաձայն է եղել։ Այո, այո, այո։ Իսկ մի հարց էլ, հա, դե, Սրբազան, ներողություն, յոթ վերքում երբ մատուցում է պատարագը եւ ձեր թեմից էր, հա, հոգևորականը, ինչ զգացողություն եք դուք, երբ, օրինակ, այդ թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը կալանավորված է եւ թեմի որևէ հոգևորականը չէր համաձայնել զեղչել։ Դուք ինչ զգացողությամբ Մեր համեքն է։ Հա։ Հա, գնացի։ Այ, ընտրեմ, չլսեց։ Ինչ զգացողություն ունեք, երբ յոթ վերքում պատարագի եք մասնակցում եւ ձեր թեմից էր մասնակցում, մատուցում եւ ներողություն, թեմի առաջնորդ Միքայել Սրբազանի, որը կալանավորված է, նրա անունը եւս չհիշատակվեց, ինչպես վեհափառինը։ Մեր այստեղ մեր բոլորիս անունս էլ զեղչվում է։ Ինչպես։ Մեն էլ է զեղչվում այստեղ էլ։ Ինչու ձեր, ինչու է զեղչվում։ Այդպես է։ Դա կանոնական ինչ որ խախտում չէ։ Սրբազան, շարունակում եք պահանջել կաթողիկոսի հեռացումը։ Ինչի տակ որ ստորագրված եք, հա։ Սրբազան, դուք շարունակում եք պահանջել կաթողիկոսի հրաժարական հեռացումը։ Վերջացնենք։ Եվ առհասարակ ուր է տանում այս ամբողջ գործընթացը։ Արի վերջացնենք, թողնենք հիմա։ Դուք իմ հարցին ուղիղ պատասխանեք եւ ավարտենք, հա։ Պահանջում Արդեն հայտարարությունը կարող գիտեք ամեն ինչի մասին, ինչ պիտի ասենք։ Ուրիշ բան չունենք ավելացնելու։ Հեռացումը։ Հեռացում չէ։ Սխալ եք հասկացել։ Նշված է ճիշտ։ Կարդացեք։ Կարդացեք, ժողովուրդ ջան։ Դե Նիկոլ Փաշինյան ասում է պետք է հասնենք հեռացմանը եւ ձեր միջոցով նաև։ Ոչ, այդպես բան չի ասվել։ Դուք ընդունում եք Գարեգին երկրորդին որպես հայրապետ։ Այո, այո։